Հայնակիցն մենք գրադարձանք իմ հյուրն է պարոն Արմեն Խաչյանը, խոսում ենք գտնված, մինչ այսօր գտնված ամենահին հայկական հուրյական երգի երաժշտությունը լսեցինք եւ հիմա կխոսենք բարերի մասին, մինչ պարոն Խանջյանին ձայնը փոխանցել է, թույլ տվեք շատ արագ կարդամ մի հայտարարություն. Կալիֆորնիայի հայ գրողների միությունը գրական երեկո է կազմակերպել հայնագիտներ, ուրեմն նրանց այդ կազմակերպած երեկոյի մասին հակիրճ հայտարարություն կա, ուզում եմ կարդալ ձեզ համար. Կալիֆորնիայի հայ գրողների միության հաջորդ գրական հանդիպումը տեղի կունենա Գլենդեյլի հանրային գրադարանում 2022 East Harvard Street, Glendale, կիրակի օրը, հունվարի 23-ին, այս առաջիկա կիրակի օրը, երեկոյան ժամը 6-ին, կկայանա շնորհանդեսը դոկտոր Վարդան Թաշյանի ամենայն սիրով Հատորի, Բանաստեղծ Գևոր Քրիստինյանը կնախագահի նիստին, գրող Թորգոն Փոստանջյանը կներկայացնի Հատորի գրական արժևորումը, ողջույնի խոսք Նոր Հայաստան Նորաթերթի խմբագիր Վահան Վահանյանի կողմից, տեղի կունենա գինեձոն, հրավիրվում է գրասեր հասարակությունը, հյուրասիրություն կլինի, մուտքը ազատ է, բոլորից հետ խնդրվում է ներկա գտնվել և ծանոթանալ դոկտոր Վարդան Թաշյանի այս նոր հատորի հետ, ամենայն սիրով հատորին։ Այսքանը, սիրելի բարեկամներ, կիրակի երեկոյան ժամը 6-ին Գլենդեյլի հանրային գրադարանում։ Պարոն Խանջյան, այս որ դուք հիմա ասեցիք այս երգի մասին, ինձ հիշեցրեց մի տարի առաջ, երբ մեր լուսավորքի Սեդա Խանջյանը մեր ծրագրի հյուրն էր, նա մեզ ներկայացրեց մի շատ հետաքրքիր բան, Իսպանիայից երաժշտագետները գնացել էին Եգիպտոս և այնտեղ նույն բանն էին արել, այս անգամ տաճարի մեջ պատերի վրա գրված նոտաները միայն, ոչ թե բառերը, միայն երաժշտական նոտաները վերցրել էին, վերծանել էին և ձայնագրել էին երաժշտության ձևով, և այդ ձայնագրությունը մենք լսեցինք, և այդ ձայնագրությունը հար և նման էր մեր միջնադարյան շարականներին։ Իհարկե, հին ժամանակ նորից 10-11-րդ դար էր մեր թվագությունից առաջ։ Այո, փոքր կտորիկ երկեր եղել են, ասորական, բաբելոնական և այլ, որոնք վերծանվել են, բայց հուրյականը չեն կարողանում կարդալ ու հասկանալ, որտեղ հուրյերեն էր։ Բառերը չէին հասկանում, տեքստերը։ Չէ, նույնիսկ բանը, նոտաները, իհարկե, տարբեր նոտաները։ Եգիպտականը, որ ասում ես, եգիպտականը բան են, սեպագիններ չէին, նրանք ավելի պատկերագրեր էին, ուրեմն դրանք տարբեր ձևով են բաներ հետազոտել, այո, վերծանել։ Շատ լավ, ասենք առաջ։ Ուրեմն վերադառնանք այդ նույն նկարին, որ վերջին անգամ տեսանք։ Մեր վերջին նկարը, խնդրում եմ, այստեղ, ուրեմն ինչպես տեսակ մեջտեղի նկարը, Քիլմերը և երկու գործակիցները, որ իրար հետ միացած սարկում են հին տիպի մի քնար, որի վրա լսեցիք արդեն Ան Քիլմերը երգեց։ Ձախ կողմին այդ նկարը կտեսնեք զիթարը և մեկ ուրիշ քնարի նկար, որ միջնադարյան հայկական մեր նկարներից են, երաժշտական գործիքներից են։ Աջ կողմը, վերևի մասը կտեսնեք սումերական մի երաժիշտ քնարը ձեռքին, հետևը կամ երգիչ կամ երգչուհին, որ երգում է։ Իսկ ցածրի նկարը, սա պարզապես հուրյական արդեն երաժիշտներ են, հուրիներ են սրանք, հուրի նստած քնարը ձեռի նվագում է, դիմացը երգում է երգողը, ով կանգնկիմ կամ մարդ։ Պարոն Խանջյան, մի ման պետք է հստակեցնենք էստեղ, որ մեր հանդիսատեսները պարզ պատկերացնեն, խնդիրը հետևյալն է հայնագիստներ, երբ որ պարոն Խանջյանը ձեզ ցույց է տալիս 4 տարբեր նկարներ, սրանք բոլորը գտնված են սեպագրերի վրա, սրանք կավե սալիկների վրա նկարվել են, հետո թրծվել են կրակի մեջ և քարացել են և այդպես պահպանվել են 2-3-4 հազար տարի։ Այդ է պատճառը, որ հիմա երբ որ պեղումների ժամանակ գտնում են այս սալիկները, այդ ժամանակ կարող է տեսնել և հասկանալ, սա շումերական է, սա ակադական է, սա ուրիական է, այդ է պատճառը, որ մենք կարող ենք տարբերությունը տեսնել։ Խնդրեմ շարունակեք, Վահան Խաչյան։ Մյուս նկարը, իհարկե, ես նույնիսկ պարզ չի, բայց միայն նրա համար ասեմ, որ սա ցույց է տալիս, որ Ան Քիլմերը ինչպես սեպագիրները վերացեց, վերծանեց ձայնագրերի, ուղղակի անհասկանալի է, նույնիսկ մասնագետի կողմից։ Մյուս նկարը, այս նկարը այն էջն է, որ թե մագազինի մեջ և թե 1976-ին հրատարակված այդ պսի գրկուկի մեջ,
ցույց է տալիս Քերմերի նորից վերզանած նոթաները եւ տակը բարերը։ Այո։ Ինչպես այսօրվա մյուզիկ շիթը կլինի։ Այո։ Մյուս նկարը։ Այս նկարը մեն նամը ցույց տալիս, որ տեսեք ուգարիտը ուր է, այդ ամբողջ տարածքը դեղին, որ տեսնեք հուրյական տարածքը դեղին Կասպիցովից Սեպսով իշնում է մինչև Եգիպտոս, որ հուրու, սա ամբողջ հին հայկական քաղաքացիական շրջանն էր, եւ ուգարիտը այդտեղ նշանակված է վերևը, չեմ իմ պարզվում է, թե ոչ մի փոքր աստղով, որ ինչպես ասացինք Սուրյո, այսօրվա Սուրյո հյուսիս արևելյան մեջերկրականի մոտ մի քաղաք է։ Մյուս նկարը, այսպես կասեք, այսպես անցեք, ստավրայից անցեք, մյուս նկարը, հա, սա նորից քարտեզն է այն ժամանակվա, սրճագունը կարմիրը նորից հուրյական քաղաքացիական կասության շրջանն է, կարմիրը Խուրի Միտանինը, հուրյական թագավորությունը, վերևի կանանչը Խեթերի շրջանն է, որ Խեթերը ավելի ծանոթ են պատմության մեջ եւ առաջանկամ ընդունվում է իրենց լեզուն որպես հնդեվրոպական լեզու, բայց հետո ծանոթանալով իմանում ենք, որ Խեթերը Խուրիներ էին, իրենց հակավորները Խուրիներ էին, ժողովուրդը Խուրիներ էին, լեզուն Խուրիներ էին, այսինքն Խուրիներ, Խուրիներ էին, եւ շատեր չէին ուզում այդ կապը ընդունել, բայց մեր ընկեր Վարուժան Նեսեսյանը շատ հմտությամբ, որտեղ ինքը հետագետ է, այսինքն կարողանում է Խեթերեն կարդալ, ինչպես որ հիմա Երևանի Հայաստանի մեջ ունենք շատ անձեր, շատեր չասեմ, շատ հմուտ անձեր, որ կարողանում են հայերենով կարդալ Վանյան արսանագրությունները։ Այո։ Որ սայնց մեկ 40 տարի առաջ անծանոթ էր։ Մյուս նկարը, այս նկարը, որ մեկ հետո մագազինի ցույց կտամ, որ ինչպես խոսեցի ձեզի, աջ վերևը տեսնում եք Ջորջո Բուչելատի արքեոլոգիստի նկարը, որ իր կնոջ հետ միասին 20 տարի է, որ բեղում են կատարում Ուրքեշ, որ լինում են հին հուրյական մայրաքաղաքը, Ուգարիտ քաղաքից մեկի ճասկով, նորից հուրյական շրջան։ Եվ մինչև անդունվա չէին, որ այդ շրջանները հայկական էին, բայց հիմա ասամենը փաստվում են այլևս, եւ Ջորջո Բուչելատին եւ իքին 20 տարի աշխատում են այնտեղ։ Լավ այն է, որ իրենք հայ չեն։ Հայ չեն, բայց մեծ գրություններ ունեն, բայց նորից հայ բառը չեն գործածում։ Հա, հայ բառը չեն։ Վտանգավոր է։ Վտանգավոր է։ Politically incorrect։ Հա, politically incorrect։ Եվ աչքովը տեսնում եք մենք այդ արյուցի, բրոնզե արյուց, այդ բրոնզե արյուցը բանն է, ինչ-որ շենքի հիմնակարերից մեկն է, մեջտեղի նկարը կավես մեկ հատ սալիկ է, որի որ ցույց են տալիս, ինչպես աշակերտները փորձում էին սեպագի սովորեն, իրենց դասակերպի մեջ մի բան է, իրենց գրությունը, մատ երեխայի գրությունն է, դի փոստը գրի, իր ծախոմի նկարը, այդ մագազինն է, որ հետո մենք կազմանից ցույց կտամ, որ 1908 թվականին հրատարակվեց, եւ այդտեղ որ խոսվում է ամբողջովին Խուրիների, աս Ուրքեշ քաղաքի մասին, եւ վերնագին է Howard Hurians, ով էին Հուրյաները, արդյոք Հուրիները քաղաքացիական արմատներն էին, եւ աս պատմում են, որ այո, Հուրիները, նորից ասենք, մեր հայերը քաղաքացիական արմատներն են, սա մենք չենք ասում, սա աշխարհահռչակ Բուչելատին է, որ ասում է։ Մինչև Բուչելաձին 1929 թվականին անգլացի լեզվաբան պատմաբան Վադելը գիրք գրեց, հաստափոր վերնագիրն էր, Makers of Civilization in Race and History, Խոսկարյանների հուրիների մասին է, այսինքն հաստափոր գիրք է։ Այո։ Բարը անուն կան, բայց չեն կարկում հայերի է։ Չէ, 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 միջեմ այլ չեն կարկում հայերի է։ Միջեմ այլ հայերին ասում են, ով գիտի, Ռուսաստանից են եկել, կամ Թրակիայից են եկել։ Այո, Թրակիայից են եկել։ Հիմա ես ձեզի մեկ հատ ուրիշ մի բան ցույց տամ, ուրեմն սա նոյեմբեր 2008-ին
Ես այս մասին 4 էջերով, նշատիր էջերով, հագրեցի այս մյուզիկի մասին, նկարներով, լրեցի հայկի մասին, ով էր հայկը, աչուկ հայկը ռազմիկ էր, հայկը աստված էր, թագավոր էր, մարդ էր, համաստեղային, ինչ-որ աստղ էր, սանք ամեն մի սանգամ կխոսենք։ Եվ պարզապես ասեմ, մեկ հոգի նույնիսկ չհետաքրքրվեց, որ այս մարդը այս բաները գրեր է, արդեք մենք հասենք, ասենք ավելի բացատրություն տա մեզի մեր հայկական հյուրերի մասին, միակ այն ձև, եվ այսինքն ասում եմ պարզապես ոչ թե միայն անունի համար, որ հետաքրքրվել էր այս նյութով, և հետապնդում էր ինձի մինչև այսօրը, հետև զնգած է, որ վեշտականոր են ես բանը իմի բերենք, երևանցի, որ հիմա գլենդելի մեջ է ապրում, մայստրո Կարլեն Միզոյանն է, Կարլենն է, որ հետ քանի անգամ աշխատեցինք, որ ինչպես դասավորենք, բայց այն ժամանակ դեր Վարուժ Նեսեսյանի թարգմանությունները դեր լրիվ չէին, ուրեմն չեն կարողացել դերչացնենք։ Մյուս նկարը, բացատրելու համար ձեզ, որ սեպագի կարդալը գրել է, այդքան էլ հեշտ բան չի, բայց քանի որ մենք տեղեկություն ունենք, և նորից չնորից մեր երևանցի, հայաստանցի մասնագետներին, հիմա կարող ենք գրեթե որև է սեպագի, որ Վանյան կամ Արարատյան է կարդալ հայերենով։ Իմ այս նկարը մեր ցույց եմ տալիս, որ վերեի պիտողը սեպագին է, Արարատյան Վանյան լեզվով, երկրորդ տողը հնչուներն են այդ սեպագիների, որ լինում է Իեսը, Ինի, Բիլի, Ակուբի, եվ ես եմ մենքին ասեմ ոչ է չի ասկար հնչը նչնակում, հնչուները ներկա հայերինով լինում են Իես, Այն, Բել, Կամբեղ, Ակուբի, ասեմ ձեզի, որ Ակուբին միջև այսօրը գործածում է հայերին մեջ որպես ջրանցքի բար, ջրանցք, թարգմանությունը հայերինով լինում է Իես, Այս, կամ Այն, բեղվածքը, որ նում ասինք ջրանցքը, անսկացրի։ Ես մենու անգրած կլնի։ Մենու այի ասարագրություն դայում։ Այո։ Այո։ Եվ իսկական իմաս լիրում է ինչ, ես այս ջրանցքը անսկացրի։ Բայց իմա արեք, եվ տեսեք ինչ պուլերից պիտի անսնի թարգմանիչը, որ կաղանա այսօրվը հայերենով կարտա մեզ համար։ Եհավ, հասկանել է, իմա փորձեք գրապար կարտա, տեսեք հասկանա։ Հիմա մյուս նկարը, այս նկարը հայկի և բելի հիշված աշխարհիս ամենահին սեպագիրն է, հուրերեն, որ թարգմանել ինչպես ասեցի մեր ընկեր Վարուժ Նեսեսյանը, այս Նեսեսյանները շատացել են, դու է Նեսեսյան ես կովազգամ է մասը Նեսեսյան է, հովիկն էլ Նեսեսյան էր, բայց կիչ ենք, առատ մեջտեղին ուրեմը տեսում եք սեպագիրը, մեր մասն այս միակեց տողի սեպագիրներից, որ ես բանի մեջ էր, այս սալիկի մեջ էր, ինչպես է ուրեմն Վարուժը թարգմաներ, իս կուց գիգատ հայկի ուշ մի պատմութինը, որ սիպերացանք մեր ներկա հայերենրով, և իրարկ է այն էլ ասեմ, որ Վարուժը գնացել է հին հայկան բարարաների մեջ, հին ես նույս տեղություն չունեցող ինչ-որ բացատրական բարարաների մեջ, որ ես ամեն համիմատեր էր այդ, որ ճիշտ բար դուս բերի, ուրեմ սա լինում է գիգատը, որ շատական գործացում է, նշանակում է նետածիկ, ուրեմ ասում է իսկուցն էր մեր, իսկուց եկավ, այսինք իսկական, իրական, ուշ մի պատմություն է, ուրեմ սա ասում է, որ սա այսինք ես գրվածքը, որ գրված է նետածիկ հայկի մի իրական հին պատմություն է, այսենք նորություն չի, որ գրում ենք, սա գրում ենք մի հայկի պատմության, ասենք, որ հայկի պատմություն շատ հին է, սա գրում 1500 թվականից առաջ, ուրեմ տեսիչ կան հին է եղել այդ պատմություն, դարե դա սերունդ անցերը, մինչև ասել է այս դպիրներին, սեպագի գրողներին, որ այս գրերը, մյուս
Misto noris nuk ne kar khndrem. Ha, as mis tori çe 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 entran tarachon. Saç esen tarachon ha ayo. As as ne kar river saati masa teslimek sepaginer ուրիշ նույն սեփագեր է որ ասպես է բացատրվում բել ճեպտապ ցու լիջ որոտի բելը բելն է եւ ճեպտապը նույն բառը ինչպես որ շտապ շտապ բառը ճեպ բառը չեմ ական երենում ճեպտած ճեպտած հայտ է ասեմ գրել է ճեպտած բառը որ բացատրեին որոտալը ասենք գորգրալ բրբրալ բարկանալ իսկ ցուն նույն բանը շատ ցույց տալ ցուցանել ուրեմն սա ասում է որ բելը շտապ որոտարով այսինք բարկացած դեպի լիճը գնաց լիճը իհարկե բանալի չի մասին է խոսքը ուրեմն ես միան երկու մասը որ բերում եմ բացատրություն հայկի օրինակ մասի օրինակ այո մեսեջը ասեջը միան առակ եմ ասում Sabah donit süte tarzı inşpes donit varuşa sabah gideriyor hamen matuçuner of hin baranları nor baranları basata kanları yevaylan samiyan mekeje ir gorsits vurusan orismiyor aveli maraması kepa fıratarak vi bana vant anlere nor takman vi bu mekat gerçek kiratarak enk bur hamaşşarayın vuşa miyan merhay azgin alampoç aşşarayın tanıtasınk աշխարհից ամենահին լեզուն հայկի պատմությունը մյուսը այսօր շատ ունես արագ եմ ասում միանտի կարդա մեխանիտող էր սա ընդհանուր հայերեն գրվածքն է թարգմանությամբ նորից ինչպես ասացինք Վարուժ Նեսեսյանի այստեղ միան մեկ բան եք կարդամ ասում է իսկուս դեդացիկ հայկի միուշ պատմությունը որ դատի տվեց դիցաբար որպես այսպես խիզախ դատի տվեց թուրերը ցիցերը բախվում էին պատրաստ են ներկայացնում գորուն գոչում էին զինվորները կռվում էին բելը աղեղը ցած դրեց ու մահվան վախից շնչասպառ շտապեց դեպի լիճ ուրեմն բելը որտես մահ հաղթում է զենքը ցած դրում եւ փախնում է դեպի լիճը որտեվ այդ կռիվ բանը վանանի չի մոտենա տեղ ունենում իսկ մյուս վերջի տողից կարդամ միայն բանը մեկ երկու տող ասման նախորոք էլ հակի ցիցը կտրեց քուրզի կողքը քուրզը որ այդ բանն էր արմրն էր զրահան էր զրահան բելի ուրեմն ցիցը կտրեց եւ մյուս անգամ որ խոսենք ես ձեզի ցույց կտամ որ ինչպես մենք ունենք հասանակություն նկարներ փորագրված բղինցի վրա որ ինչպես հայկը իր ցիցով սպանում է բելին եւ վերջի տողն եւ ասում են որ նահապետը քշեց խաշը խաշը իր մոխրագույն ձին է խաշը դեպի դարիդուր դարիդուրը հին մեր հայրենով նշանակում է մհերի դուրը հա ուրեմն այն ժամանակ ես մհերի դուրը գոյություն ունեցել բայց քիչ ոչ թե նույն ասանագություններով բայց որպես հավատքի մեկ դուր եւ ասում են որ այն բարի նահապետն կուզեն մինչև ամառ դուրն փակ բայ ուզում են դուրը փակ մնա որտեղ ցածելի որտեղ պետք է զոհ մատուցեր հայի նոր հաղթանակը հհ հետաքրի ուրեմն հայկը հաղթանակը տարել է եւ ես իհարկե դեր փակ բահեք մինչև կազմակերպեն եւ այստեղ հայի հաղթանակի տոնը կատարենք ես բանի առաջ մեր դրան առաջ մյուսը խնդրեմ արագ անցնես որտեվ այլևս ժամանակ չունենք կարծեմ գրեթե չէ բանն խանջան մեկ վարկյանով շատ արագ ընդհատենք գնանք վեր կարճատել դատարին սերի բարեկամներ շատ կներեք պետք է գնանք մեր կարճատել դատային վերադառնանք եւ կամփոփենք մեր այսօրվա երեկոն հանձնում մնացեք մեզ հետ Բարեկամներ, մենք գրադարձանք, այսօրվա իմ հյուրն է պարոն Արմեն Խանջյանը, խոսեցինք ամենահին երգի մասին եւ հույական հիզիտական արձանագրությունների մասին, ապա պարոն Խանջյանը կշարունակի, այսօր կամփոփենք մեր հաղորդումը,
բայց սիրելի բարեկամներ, ձեզանից առաջին անգամ պետք է խնդրեմ, եթե ձեզ որևէ բան անհասկանալի մնաց, մութ մնաց կամ կուզենաք որ որևէ կետ ավելի մանրամասն պարզաբանենք, խնդրում եմ ինձ զանգարեք վաղը մյուս օրը եւ ես նշումներ կանեմ եւ պարոն Խաչանյանին կխնդրեմ հաջորդ հաղորդումը մենք շարունակելու ենք այս թեման եւ անպայման մենք ձեր հարցերին կպատասխանենք հաջորդ հաղորդման ժամանակ։ Հիմա մեր շատ քիչ ժամանակ է մնացել, հիմա մենք պիտի ամփոփենք, 5 րոպե ժամանակ ունենք, մենք զանգ ուզում ենք պատասխանենք, ժամանակ ունենք, ես նկարը ցույց տանք, հաղորդումը վերջացնենք եւ զանգին կպատասխանենք, խնդրում եմ մնացեք գծի վրա, մի կախեք եւ ամփոփենք թեման, պարոն Խաչանյան, խնդրեմ, մի մնացածը նորից կրկնում եմ, հաջորդ շաբաթ շարունակելու ենք թեման, խնդրեմ, միայն եթե կարելի է վերջի նկարը բերեք, ուրիշ նկարներ ունենք, բայց ցանկ չստալու չեմ, անցեք ավելի մյուսը հա մենք ծանոթ ենք որպես հայկին, որպես մեր նահապետ հայրության, որ Արարատյան դաշտի վրա կրվում է Բերի թեմ, այս նկար այդ է չույս տալիս, հայկը, որ նիզակահար անում Բերին, և այդ կողքին թվականները 2492 Քրիստոսից առաջ, որ այսինքն մեր թվականները հիմա այսօրվանից լինի մեր ուրեմն 4403 տարի առաջ ընդունված է որպես հայկի և Բելի պատերազմը։ Բայց հետո մի անգամ ցույց խոսենք ավելի, որ սա հազարավոր տարիներ առաջվա պատմություն է, որտեղ հայկը ոչ թե միայն անձ էր, կռվող էր, այլ նաև երկնային աստված էր։ Հասկանում ես, վերջացնեմ իմ խոսքը։ Այսօրվա թեման, հա, շատ լավ, հիմա մենք երբ զանգի պատասխանենք, նոր գնանք առաջ։ Օհ, մեր հայրենակիցս չէ դիմացավ, զանգը կախեց։ Ուրեմն սիրելի հայրենակիցներ, նորից ուզում եմ խոսքս կրկնել։ Այս թեմա, որ մենք ձեզ փորձում ենք ներկայացնել, շատ հին, շատ մութ անցյալ ունեցող, մութ նկատի ունեմ չպարզաբանված, բայց շատ կարևոր մեր ազգի մեր կարևոր հատվածն է։ Ինչու ենք մենք այս բաները փորձում ձեզ ներկայացնել, տարիներ շարունակ մենք այս հաղորդումները վարում ենք և անընդհատ այս հարցադրումները մենք լսում ենք, թե մեր ինչին է պետք անցյալը, եթե մեր այսօրը լավ չէ։ Ուրեմն եթե մենք ուզում ենք հասկանալ, թե ինչու ենք մենք այսօր կանգնած այստեղ, որտեղ որ կանգնած ենք, մենք պետք է հասկանանք մեր անցյալը նախ և առաջ, փորձենք հասկանալ մեր անցյալում տեղի ունեցած սխալները, թերությունները, բացթողումները, այդ բոլորը պիտի հասկանանք, բայց մինչև մենք չիմանանք մեր ելակետը որն է եղել, որտեղից ենք սկսել, այդ ազգը հորիներ են, հայեր են, չգիտեմ, հիթիթներ են կամ մի տանի պետության ապրող ժողովուրդներն են, սրանք երբ են կազմավորվել, ինչ դրական բաներ են արել, ինչեր են ստեղծել, ինչ մշակութային գրական և երաշտական կտորներ են ստեղծել, հազարը մի բան են ստեղծել այս մարդիկ, մենք ինչպես չիմանանք նրանց առած գործը, նրանք այս ամենը արել են, թողել են, շատ բաներ մնացել է քարե սալիկների վրա կամ կավե սալիկների վրա, քիչ առաջ մի նկար դուք տեսաք, բայց ուշադրություն չդարձրեցիք այդ քարտեզի վրա, այդ քարի վրա կար տիեզերքի նկարը, տիեզերքի պատկերը, նկարից մեկի աջ անկյունում էր, շատ արագ անցանք դրա վրա, հավանաբար չնկատեցիք, հաջորդ հաղորդման ժամանակ նույն ցույց կտանք։ Ինչու են մարդիկ այն ժամանակ դեռևս զբաղվել տիեզերքի ուսումնասիրություններով, ինչու են մեծամոր կառուցել, ինչու են քարահունջի աստղադիտարան կոչվող այդ շինությունը կառուցել, դրել, եթե ուշադրություն դարձնեք վերջին հազարամյակների, չասեմ գոնե վերջին 100 տարիների ընթացքում մարդկությունը խորացել է տիեզերքի ուսումնասիրության կարևորագույն գործի մեջ, վերջին տասնամյակների ընթացքում մարդիկ սկսեցին ավելի լրջորեն նայել այս հարցերին, Հայաստանը եղել է տիեզերքի ուսումնասիրելու կարևորագույն կենտրոն, երբ ուշադրություն են դարձրել Եգիպտոսի տիեզերքի ուսումնասիրման կենտրոնների վրա, որտեղ են կառուցված, ինչ ձևով են կառուցված, ուշադրություն են դարձրել Հունաստանում, Հյուսիս Արևմտյան Հունաստանում կառուցված իրենց օրակլները, Դոգոն կենտրոնը, և գծեր են անցկացրել, պարզվել է, որ սա հավասարակողմ եռանկյունի է, Հունաստան դեպի Մեծամոր և դեպի Թեբես, հարավային Եգիպտոս, մարդիկ տիեզերքով են հետաքրքրվել, ուսումնասիրել են, այս մարդիկ, որոնք ապրում էին Հայաստանում, ճամփորդում էին թե դեպի Եգիպտոս և ճամփորդում էին դեպի Հունաստան և Արևելք և Արևմուտք, այս ամենը պարտավոր ենք մենք հետաքրքրվել սրանով, ոչ, պարտավոր չենք,
հետաքրքիր է, անշուշտ հետաքրքիր է, բայց այս տեղեկությունների ջախջախի մեծամասնությունը հողի հաս շերտի տակ է թաղված։ Դրա համար հիմա հնագետները, երկրաբանները գնում են, փնտրում են աշխարհի տարբեր կողմերից, տարբեր հետազոտական ինստիտուտներից, գնում են Հայաստան, փորում են, գերմանացիները Պորտասարը գտան, եւ այլն, հազարավոր տեղեր։ Այս ուղղությամբ համաշխարհային միտքը առաջ է գնում, անգլիացիները, իռլանդացիները գնացին մեր վերջերս Հայաստանում, գտան այդ քարանձավները Երևանից երկու ժամ դուրս Արենիում, գտան այդ հնագույն կոշիկը եւ այլն, գինեգործության, գինու պատրաստման այդ գործարանը, այս ամենը արվում է, այս ամենը տեղի է ունենալու, մենք իմանանք կամ չիմանանք, մենք քնած լինենք, թե արդյոք ուրիշները այդ գործը անելու են, ավելի լավ չէ՞, մենք ներկա լինենք այս ամբողջ գործընթացի մեջ, արդյոք լինենք, պատրաստ լինենք եւ դեր կանգնենք մեր նախնիների արածին։ Թե չէ, Ալիևը կկանգնի, կհայտարարի, որ Երևանը իրենք նվեր են տվել մեզ, որ մենք ժամանակավորապես ապրենք։ Սա է վերջը։ Ուրեմն, որպեսզի մենք հետ չմնանք այս ամբողջ պատմությունից, համաշխարհային քաղաքակրթության զարգացման պատմությունից, մենք մեր ապրանքին պետք է տերություն անենք, մեր քաղաքակրթությանը, մեր ստեղծածին պետք է տերություն անենք, եւ սելի բարեկամ, ուշ զանգարեցիք, ժամանակն ավարտվեց, չեն կարող այսօր պատասխանել, խնդրում եմ հաջորդ շաբաթ զանգարեք, ձեր բոլոր հարցերին կպատասխանենք։ Այսօր այսքանը, պարոն Խանջյան, շնորհակալություն, սելի այնակիցներ, հաջորդ չորեքշաբթի նույն ժամին միացեք մեզ, եւ մենք կշարունակենք այս թեման, եւ ձեր հարցերին կպատասխանենք, այսքան այսօր։